Ողջույն, սիրելի հեռուստադիտողներ, եթերում ազատ շփումն է։ Դե ինչ, ազգային ժողովում դարձալ հարց ու պատասխաններ կառավարության հետ, ու նաև մենք որ ինչ որ նոր հարցեր գոյություն, գոյություն ունեն, գոյություն ունեն 1 2 հարց տարբեր երանգներով։ Իսկ ինչի՞սա դա գալիս։ Եկեք մի փոքր պատկերացնենք այսպես, մեր քաղաքացիներից 3 միլիոն քաղաքացի։ Ընտրությունների արդյունքում ունենք այսպեսի ձևավորված ազգային ժողով ջեն քննարկում դնում ենք մի կող։ Ինչ-а նախ ընտրությունը։ Երբ որ ընտրում ենք կուսակցություն, ընտրում ենք դիտարկելով առաջին հերթին խոսքը նորմալ ընտրությունների մասին պատկերացումներ ունեցող քաղաքացին afar բերում, չնայած գիտեմ, որ վերջին 25 տարիները ճիշտ հակառակն են, են եղել ու գուցե մենք այլ բաների ենք սովոր, բայց պետքա դատարեսնել։ Դա, դա, դա որովհետև նման որոշումներով տեսանք ինչեր է տեղի ունենում։ Թողնենք դա նայում ենք խաղակական ծրագրերը։ Այս ծրագրերի ընտրում ենք ու չպիտի նայենք, այնտեղ անձերը ովքեր են։ Գոյություն, սա խաղակական թիմ է, եւ թիմը ներկայացրել է ծրագիր, ոնց ուզում է, ծրագիրը պիտի իրականացնի ծրագիր, կամ մեծամասն բարձունավը պիտի իրացնի։ Լնում ենք ընտրատեղամաս, ընտրում ենք որտեși մեր 3 միլիոնի փոխարեն խոսեն այս 100 քանի падգամավորները։ Եթե որ լինում են խնդիրներ, ներկայացնեն այդ խնդիրները, հարցեր տան, հարց ու պատասխանի օրերի մաս։ Մնացած բարագաներում այդ խնդիրները լուծելու համար պիտի օրենքներ մշակվեն, օրենքներ ընդունվեն։ Հասկանում ենք, չէ՞, բոլորը սա։ Ահա։ Հիմա անթրական քարոզարշավի ընթացքում 1000 տեսակ խոստումներով, իհարկե դա տեսանելի էր, որ ըը NPC խոստումներեն, որոնք իրատեսական չեն, ամեն դեպքում ինչ-ինչ կերպով կլինեն դրանք խուլիգանություններով, դարձյալ իրենց ին տերմինոլոգիան օգտագործելով ինտերակտիվ շարքներ եւ այլն, բախի մտողորտ, ստեր կեղծիկներ, չգիտեմ, ինչ ասես, աշխարի կեղտոտությունները օգտագործելով զոված նողների բաները և, օկտագորցելով այդ վիճակը, ծանր վիճակը, հայ ժողովրդի ընդանուր ծանր վիճակը օգտագործելով, աշխատելով բարիա հոկեբանական դաշտում կեղտոտություններ անելով, եկան մտան ինչ որ կերպ ազգային ժողով։ Ասում են, լավ, ասենք թե գուժում էին, թե ինչքան վատ է Հայաստանում ամեն ինչ։ Հիմա 3 տարի, իրանք են չէ՞ սիրում գ color-ը ասել 5 տարի, 6 տարի, 8 տարի, երրորդ, երրորդ տարինэл չի, 2.5 տարի։ 2.5 տարի մտավորապես ունենք այս ազգային ժողովը։ Հիմա հարց, ինչի՞ չունեք նոր հարցեր, ընդդիմադիրներ։ Ասեմ, ժողովուրդ ջան, որpiece իմանակ, ունենալ առողջ ընդդիմություն դա ցանկացած պետության երազանքը պիտի լինի։ Ցանկացած պետության, որովհետև, ասենք, ես ինչ որ աշխատանք եմ իրականացում իմ պարտականությունների շրջանակներում, քանի որ գոյություն ունի մարդկային գործոն, հնարավոր է թերի լինի մի բա բարտադր չի որ դա միտումնավոր լինի այսինքն բարտադր չի որ ես լինեմ քաշառակեր անպայման կամ ճուզեմ ես ինչ բանը լավ լինի եւ այլն եւ այսպես շառնակ բացի սա ասում են թե ես ուզում եմ ամեն ինչ լավ լինի ոչөл քաշառակերեմ միևնույնն է կլինեն թերություններ እንդի մադինները նրա համար են որ վերահսկեն ու այդ թերությունները մատնանշեն ու հարցադրումներ անեն փորձեն վերացնել այդ թերությունները իրենք առաջարկություններով հանդես գան եւ այլն եւ այսպես շարունակ։ Տեսեք, 3 միլիոն խաղացի ենք։ Այսօր հարց ու պատասխանին ցանկացած մեկը կերազեր, որպեսի ունենար հնարավորություն, այսօր վայես իրավիճակում հարցեր տալ կառավարությանը։ Կլինի տկեն, կլինի առողջապահությունը, կլինի կգմս-ը, կլինի պն-ը, կլինի վարչապետը, հասկանում եք ունես autosomal-ապակ հարցեր տալու հնարավորություն։ Եղբայր 2.5 տարի է։ 2.5 տարի է, դուք տալիս եք 1-2 հարց տարբեր շեշտադրումներով։ Ինչու՞, հիմա ինչո՞ն ասենք։ Հիմա ասեմ։ Երեք երևի շատերը դիտեցիք, տեսակ կոճալյանների ընտանիքի ներկայացուցիչների դատավարությունը դատախազը երկրի դատախազը նո գործը ներկայացնող դատախազը 20 րոպե ընթերցում է էր, թե ինչ ունեն ինչեր ունեն ըnd որում ոչ թե պաշտոնավարումից հետո այլ ամբողջ ընթացքում եթե պաշտոնավարումից հետո լինի կարա արդարանա չէ ասի այդպես բան գնացել եմ բիզնես եմ ունել, ասին բիզնեսը բիզնեսը ասել։ Դրսերում է չի կարաս ու եկեք, ի՞նչ գիտեմ, արժնական գախտիկներ, բանկային, չգիտեմ, ի՞նչ, ասես կարող են ասել։ Բայց հենց կառավարման իշխանության տարիներից են գալիս այդ միլիոնները։ Իսկ եթե դու երկրի ղեկավարն ես, բիզնես անելու իրավունք չունես։ Հասկանում եք։ Պետական աշխատող ես, իրավունք չունես։ Ու ես պես շառունակ։ 20 րոպե դատախազը ունես վาสկեր քարտում Տանզանիայից մինչև Հյուսիսային Պողոտա։ Որտեղ ինչ հետ կասես ունեն։ Ինչ միլիարդներ ասես պատտածել ու բան են շուրեն տվել։ Այս բիզնեսների մեջ Իրանց խնամից անոտ բարեկամը բացի շրջապատը բացի կան մարդիկ, ինքնանշան որ գիտեմ, էլ շանտաժի կամպրոմատների գնով paում են բոլորին։ Հայաստանի քեսից շատ է Իրանցնա։ Ամեն ինչի մեջ Իրանք են։ Հիմա այ հենց այստեղի ց է գալիս խնդիրը, որ չեն կարողանում նոր հարց տան, որովհետև ցանկացած մի խնդիր, եթե փորձեն բարձրացնել, կստացվի տակը Իրանք են նստած։ Այդող այդ խնդիրների տակ նստած լիներ մեզանից մեկի հարազատ բարեկամը դուք տեսեք ինչ էին անելու ինչ էին անելու Հիմա ես ուզում եմ նախ եւ առաջ դիմել Հայաստան Դաշնքին կոնկրետ ընտրողներին որովհետեւ պատիվ ունեմ միայն օրենքի ուժով մտավ ազգային ժողով այնպես չէ որ նրանց մի ընտրող կան Հիմա ուզում եմ դիմել ընտրողներին մեր քաղաքացիներին մեր հայերին ժողովուրդ դիմի հասկանում եք ինքեին դեզ շախմատի պեշկայի համար այստեղից այնտեղ շփրտում այս միտինգից այն միտինգ էին շփրտում Ատելություն է ինձեր մեծ ծերման ու որբեսի դուք ատեք դիմացինի դիմացի հային էլ ժեղ էլ թուրք ինչ ասես ասեք ճշտանամակ դինն էլ պատասխանելու է այսպես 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 այս ամեն ինչը այս միլիարդները պահպանելու համար էր այս ժամանակ եթե որ ասում ենք այս ամեն ինչը միլիարդները պահպանելու համարա դուք չեք ուզում ընդունեք մենք չէ այդպես չի մենք զաթո եթե որ ինքը կառավարելա մենք խաղ ենք եղել եկեք ես ունեմ առաջարկ Հայաստանը նվիրում են օրինակ թուրքերին ու ապրում են քաղաղ։ Հայաստանը նվիրում են պարսիկներին, ապրում են քաղաղ։ Հայաստանը նվիրենք Ֆրանսիային, Ամերիկային, Չինաստանին ու ապրենք քաղաղ։ Այս մարտիկը հայաստանը նվիրել է ռուսներին, ապրել են քաղաղ։ Ուղագիმი քանի բան չեն հասցրել լրացնել, որ վերջնականապես Հայաստանի Հանրապետությունը գոյություն ունենա։ Այսինքն ձեր ուղեղը դրել են Զաթո մենք խաղաց էինք մի ժամանակ իբր իբր խաղաց էինք եկեք մի հատ հերթով հարցնենք այն զինվորներին ովքեր որ զոհվել են այդ իրենց ասած խաղաղ ժամանակներում իրենց ընտանիքներին հարցնենք նոր հա ընտանուր հաշվտանք բայց ողնենք դա Այսինքն իրենք հասկանում էին որ ճակվելա իրանս նավը խորտակվելու է ձես օգտագործում էին այս միլիարդները փրկելու համար Հիմա եթե այս մարտիկ ամենուրեք իրենց մարտիկ կան ամենուրեք ու այդ մարտիկ էլի մեր երկրի քաղաքացիներն են էլի մեր հայերն Բաց, են Ո՞վս էս մարտիկ են տեսակտ են որ հլու հնազանդ են այնտեղ փողի գերի են չգիտեմ ինչ են իրաց գործնա իրանք չեն ուզում իրանք աշխատավարձը կորցնել, աշխատանքը կորցնել, փողերը կորցնել, ոչինչ, որ ընդ էլ մարդիկ worth-ի են կորցրել, իրենց լրիվ ուրիշը։ Բայց էլի չեմ ուզում ատենք էստեսակին։ Էդ էլ է մարտու մտածելակերպն է, 20 տարի պետական մտածելակերպ՝ ի՞նչ եղել Հայաստանում, ի՞նչ եղել աշխարհական մեջ։ Այսքան կարա մարտը նայev այդպես մտածի, ոչինչ։ Բայց եթե որ ասում եք այս ուժը, այս քաղաքական ուժը, Չի կարողանում հարցադրումներ անի մարզերում, համայնքներում, ոչ մի խնդիր չի կարողանում Լուսաբան, որովհետև ելի է ել ասում, որ թե այն մարտկանցից մեկնալինելու որ խնդիրը բարձրաձայնեն։ Այսքան ըստեյության, չգիտեմ ինչ ծավալուն խնդիրներ գոյություն չունեն այլ։ Ինչ էլ կամ միմանալ իշխանություններն են փորձում այնպես անել, որպեսզի այս մարտկանց ոչ թե ձեռից խլեն իր անձով անեն այլ դատական իրավական process-ների արդյունքում կամ վերադարձնեն պետությանը ինչ որ արվում է 8.5 ու հոկյասի բայուր էт միլիարդներ այն որտե՞ս է մեդ գերառում էլի ասենք շու վաղուց է تنس գերառում չէ այտես է այս մասը բայուր էт միլիարդները որ ասում եք բախի գործ լիքնա օրական քարտում ենք քանի միլիարդների մասին երևի ուշադիր չեք այ դրա համար են ձեզ զրկել մեզ դիտելու հնարավորությունից դրա համար են ամեն ինչ արել որ դուք ատեք մեզ որտե՞սի չլսեք թե ինչեր ալին թե չէ ինչ իրանք իրancs հերոստատեսուներով պետք է լուսաբանեն որ իրancs միլիարդները հայտնաբերեցին ու վերադարձնում են բյուջե այդպես չի լինում այդպես չի լինում գնում ես խնդիրներ են ասում գնում ես խնդիրը հետեւից չկա այդ խնդիրը կորում աշատ արագ ինչ դու ես գնում, իմանում են որ դու ես գալիս, կարում է այդ խնդիրը, ան է տանում: Որովհետև դառնում է քրակածը փոստ, էլ իրենք ուզում էին խնդիրը ի փրծուծadrեին տարածեին մի հատ, հետո իրենք գնային կազմակերպած լուսաբանումներ անային դրա հետ, որ կարողանային քարը գլորել այլ դաշտ, ժողովրդի դաշտ: Որովհետև ըստ էության հիմա ժողովրդի իշխանություննա: Բայց այնքան որ դու ես գնում այդ ամենը, Լուսաբանելու չկա, ի՞նչ խնդիր։ Դու ես բոլշובան, ça լավ է։ Այնս խնդիրներն էլ ինչ որ կա։ Ծրագրերի մեջ կան արվելով գնում են, այսքան էս մարդիկ չեն կարողանում ոչինչ խոսել։ Տակը ինչնա մնում, օրինակ, Արցախի մասով անընդհատ հարցեր տալ։ Անընդհատ տարբեր երանգներով։ Այսօր էլ Սեյրան Օհանյանը, ախոր Սեյրան Օհանյանի հարցերին, պարոն Օհանյան, Ձեր հարցին ոչ միայն կառավարությունը կամ ոչ միայն վարչապետը ժողովուրդն է արդեն պատասխանել ու վերջացրել։ Ժողովուրդը քեզ ասեմ ինչա ասել։ Սաղ դրմիկոմ, ամեն ինչը միկոմ։ Էն որ ասում է այն հսկայական տունը նվեր է, եթե անգամ նվեր է, ապա on նախկին պաշտպանության նախարար։ Ուրեմն դա արդեն կոռուպցիա է։ Հասկանում ես թե չէ։ Այլապես այդ նվիրողը, այդ նվիրողը քեզ չի նվիրել, եթե նվիրել է։ Քեզ չի նվիրել։ Քո աթորինն է նվիրել, որովհետև դու ղելես պաշտպանության նախարար։ Եվ ով իմանա, թե դրա դիմաց դու ինչ էր էս արել։ Բայց ո՞ւմ կարծում եմ, եթե մի քնթրանկով զանգի քեզ, այդ հսկայական տունը նվիրելուց, դղյակը նվիրելուց ու դու մերժելու ես։ Հասկանում ես այ դա քո աթորինա տված էդ տունը դա կոռուպցիա է ինչի՞ մի հատ ավտոբուսի վարորդի չի տվել էդ տունը ինչի՞ մեր օպերատորին չի տվել էդ տունը ինչի՞ մի հատ հասարակ մարդու չի տվել որովհետև այդ մարդիկ աթոր ունեն Ժողովուրդը քեզ ասելա դու կոռուպցիонер պաշտպանության նախարար ես ու արցախի մասին հարց տալուց առաջ բիտինագ վերանայես քո վարքագիծը, քո ունեցածը, քո արածը։ Էլ էլ շատ མ་հարամասներ էլ չասեմ։ Էն Իրանից եկած սվիտերներից ծկած մինչև ապրիլյանի ընթացքում բանում տերմինալում մնացած պետքական իրեր։ Արի՞չ ասեմ այդքան མ་հարամաս։ Ժողովուրդը քո հարցերին պատասխանելա ու քո իշխանների հարցերին պատասխանելա։ Նրանք, ովքեր իրենց քաղաքական գցում ཐողել են միայն թալան ու ավերածություն, նրանք այո, չեն վաստակել բարոյական իրավունք հարса դրումներ տալու Արցախի հետ կապվածներ կամ առհասարակ Հայաստանի Հանրապետության անվտանգային համակարգի հետ կապված։ Դուք այդտեղ ավելորտ եք։ Մարտի կխափվել են ձեզ ձենտալուց կամ գիտենք միմասնալ ոնց է քանի հատ դատական գործ կա առուծված բոլորը կապված գրեթե գրեթե բոլորը կապված ձեր դաշինքի հետ մի հոկի կպիից չկարողացա գտնել ասեք ահա փողեր բաժանում որ իրանց entr-ը մի հոկի գործով անստող չկա Ասա མ་ավելին, եթե իհարկե սրան պատասխան արա կգտեք, դե ոստիկանությունն է, որովհետև բան, ի՞նչ, դուք ցույց տվեք ի՞նչ գրություն, ի՞նչ թեմայով եք պատրաստած եղել, տվել եք ու չեն գործին ընդհանրաց ընդ տվել, խոստանում եմ ես ինքս բան անեմ դա։ Լուսաբանեմ յետերով ու այլևս այս թեմային չանդրադառնամ։ Որովհետև ոստիկանը ըստ դիմաց բանի է աշխատում, բողոքի աշխատում։ Արցախը ռոպե ձեր դաշինքի ղեկավարի ունեցած վածկն էին քարթում Արցախից է քարցնում Արցախը իրանց տակնա ինչեւ հիմա Արցախը իրանց սեյֆերի մեջ Արցախ է Արցախը իրանց հաշվե համարների վրա Արցախ է Արցախը իրանց կերած թանգանոց ուտելիքների ու թանգանոց ու խմիչքների մեջ է վայելել են գնացել արցախը իշքը այստեղ չհասկանալու պատրեազմող պետություն, որը ընդամենը փխրուն հրադադար կանկել ու ամեն օրով բանակցությունների մեջ ասենք թե եղել ձեր ժամանակը կողային կիմանալ ձեր քաղաքական ուժերը ինչ նպատակ են ու դեռ արտուր քաչատրյանն էլ խոսում էր հա ինքն էլ ասում էիք ապակա դուք ինքներդ դու, ինչ ապակա եք նախաթեսած եղել այս ժողովրդի համար մի հատ ասեք իմալանգ բայց այդ բարձր զայնեկ հլը որովհետեւ դուք պետական գործիչներ եք համարվել ամեն մեկը մի պաշտոնի մի գերատեսչությունում բ리티 5-ից 10 տարվա ռազմավարություն ունենակ դառ կարճա ժամկետը դեռ Ինչ եք պատկերացրել։ Դեպի ուれք գնալու ցեղը լա, ասեք իմանանք։ Ասել եք գոնե մի անգամ։ 18-ից հետո խոսելես, ասելես, աբսոս ասել հեղափոխություն եղավ, որովհետև մենք էսենց դըցերը քաշել ենք, էս դըցերով էլ սենց են, ես ես գնում ենք այս իշ նպատակին։ Ինչ նպատակ եք հետապնդել ձեր գործունեության մեջ։ Մտա, մտա ասեք։ Էդպեսա գնահատվում աշխատանքը անգամ Կիսատ մնացած աշխատանքը։ Ես գaուր եմ մշակույտից ձեզ օրինակ բերել։ Օրինակ Ֆլորա Մարտիրոսյանը աշխատեց, աշխատեց ամեն ինչ արեց։ Վերջում էլ ուներ գեր նպատակը, ինքը գնում էր neurolgain, ցեղասպանության թեման ամբողջ աշխարհում այդ թեմայով, բանա, հայերգային ծրագրին։ Մահացավ։ Մահացավ, բայց բոլորը հիշում են ու ասում են, որ Ֆլորա Մարտիրոսյանը այս ծրագրին էր գնում, ափսոս չահացավ։ Ուզում եք գնամ կոմիտասից, որ, բերեմ ձեզ օրինակներ։ Ումից եք ուզում։ Ուզում եք թակավորներից, ուզում եք, չգիտեմ, Դավիթ Մեքից բերեմ օրինակ։ Նա ուներ հստակ ծրագիր, ինչինա գնում ու ասում էր. «Չստացվեց ցավոք սրտի»։ Հիմա հարց, դուքի՞ ի՞նչ ծրագիր եք ունեցը, մի հատ ասեք, որպեսզի տեսնենք, այդ ձեր նշաձողը ցամանած կամ ձեր այդ նպատակին, դեպի այդ նպատակը արած քայլերը ինչքանով են տեղին եղել са 1 եւ երկրորդ որքանով են բան եղել արթարացված եղել հենց ինքը նշաձողը հարց են տալու բա իհարկե բախի արցախի ապագայի մասին չէի խոսում հայաստանի հարաբեությունում անդրությունները հայաստանի հարաբեության անդրության լոզուն դա եղել Իդ դուք ինչի՞ց եք նել բայց դուք էլ ասում եք կրելու ենք բայց կրեք Բամբե քե՞ չկա ձեզ ասի բախիիք ասում, ասում կրրելու են կա՞րրեցիք Չկա մեկը մի մի ժամանակ Արծուն Հովանեսյանին էի կպել բայց իհի եր ասում հաղթելու են դուք էլ ասում եք կրրելու ենք Բանը Ռոբերտ Քոչարյանը հայերեն լեզվին լավ չէ տիրապետելու արդյունքում հաղթելու ենք բառը ասես կրրելու ենք որը կապ չունի ընտրություններում անգամ եթե կրել ասեր մեկը սխալ ձևակերպումա դա Դուք եք դրեցիք որpesի հանգարտ Ռոբերտ Քոչանը սխալ դուրս եկա, մեր հանրության մեջ մցրեցիք եւս մեկ սխալ ուղագնյուն կռելույենք։ Բա քե՞ ինչ կռեցիք։ Կռածողներն են շատ։ Հիմա ի կարող են ձեր ընտրողները դատապարտել ձեզ։ Ասում են, բա ասում եք բան։ Հիմա եկել ասում է բարձախիաբ Արցախի թեման կարժդատարից հետո։ Վերադառնանք, վերադառնանք Արցախի մասով։ Որ ասում եք, Արցախի համար ինչ արեցիք, Արցախի համար ո՞նց արեցիք բախի sense-ը։ Հիմա հարց եմ տալիս եւ շատ կցանկանամ, որպեսի այս հարցի պատասխանը իրենց ներսում փորձեն իրենք իրենք իրենց տալ եւ եթե հնարավոր է գտնել պատասխանը իրենց մեջ արտաբերել՝ նաեւ արցախցիները, հարգելիներս։ Կարող ենք իմանալ Խանդրում եմ։ Ես է ուրիշ բանի համար չ հังարց ընդհանրտեստեր չփնտրեք ասածներից մեջ։ Ուղիղ իսկապես ինձ համար, ես ասում եմ, ինձ համար Արցախը ավելի <th>ն</th> կը ըղեր քան նմանատիպ շատ արցախցիների համար։ Ու ես դա ապացուցել եմ իմ կյանքով ու горծով։ Ու այդ հարցը ինձ էլ է տանջում։ Եկեք փորձենք պատասխանենք այս հարցին։ Արցախցիները։ Արաչուն Արցախյան պատերազմից հետո տերյակեմ թե ինչ էին իրենք ցանկանում եւ ինչպես էր իրենց ցանկությունները իրացնում իրենց իսկ ընտրած արցախյան ղեկավարությունը խնդրում եմ ինձ ասեք կա մի արցախցի ես չեմ նայում անդեմadır, չգիտեմ, սենց բաներով չեմ նայում։ Եթե կամ մի արցախցի ես իմի բաց տեքստով, բաց սենց բանով ներկայացնում եմ, ասում եմ, եթե կամ մի արցախցի, ով հստակ գիտի փաստացի, թե ինչ էին իրենք ուզում եւ ինչպես է իրացրել իրենց ընդրած իշխանությունը, իրենց ցանկությունը, Խնդրում եմ անկախ նրանից ճանաչում եմ դեզ թե ոչ խնդրում եմ ընդունեք իմ հրավերը այսպես այս ես տարべるակով ի այս տաղավարում ազատ շփում տաղավարում հյուր լինելու մենք հայ ենք ու պիտի այս հարցերը հարցերի პარզաբանումները ունենանք քաղաքական գործիչները կարող են ձևակերպումները այնպես անեն որ մենք այդպես էլ բան չհասկանանք եկեք հասկանանք եթե կա այդպեսի արցախից սիրով անկախ թե նրանից է ով է անկախ դրանից թե դի բան է ինչպես ես պատկերացում փաստացի խնդրեմ հravirում եմ ձես աղավար եկեք խոսենք տեսնենք ինչն է սխալ ասվում օրինակ Փաշինյանի կողմից հա այդոր ասում է ինչ բանակցություններ են գնա, ինչնա սխալ ասում, որքանով է Արցախը ունեցել հնարավորություն ինքնորոշվելու, որքանով է իրացել ինքնորոշման իր իրավունքը 30 տարվա մեջ։ Վերջը ինչ պատկերացումներ են եղել, Հայաստանը, է անկ, Արցախը անկախալինելու, Արցախը ավտոնոմ марզա լինելու, Արցախը Հայաստանին ամիանալու ու ինչ քայլեր են արվել այդ սուղություններով որովհետև նայեք մի քանի թեզ են պտտածել ինքնավար մարզի ադրբեջանի գազում անկախ եւ հայաստանին միացում։ Այս թեզերի մեջ պարակտել են այդ փոքրիկ 100 քանի հազարանոց բնակչությանը ամեն մեկը մի պատկերացման հավատալով ապրելա ու այսօր մնացել է գոլորդ հավասարաճապ անտուն։ Հասկանում եք, սա ձերդ ի՞նչ են արել։ Համեկ եւ երկրորդ 44 օրյայից հետո եթե դարձյալ կամ մի արցախցի որ կարա ինձ ասի թե որտեղ է արցախի իշխանությունը սիմետրիկ գործել թե իշխանությունը թե ընդիմությունը ընդվորում սիմետրիկ գործել հայաստանյան իշխանությունների հետ խնդրում եմ հիմնավորած եկեք տաղավար 44 օրյայից հետո Արցախում ամբոստություններ էինք միայն նկատում ու գործողություններ թեկուզ առանձին ճոկատիկների կողմից ու խմբակների կողմից հակապետական խմբակների կողմից բայց այդ գործողությունները լուսաբանում էր ու մեր սրտին ցավ էր դա կլինի սպասիба ռասին դա կլինի պուտինի հսկայական նկարը պլակատը բանի զեդոբաբոյի կողքով ա, մոտով անցկացնելով ո՞նց ու ուզում ալ լինի Դա կլինի աղբեր Աղղղ, մեր այդ գործունեք Ռուսաստանը մեզ կփրկի։ Դա կլինի այն առաջարկը, որ եկեք գնացեք, բանացեք։ Բանացեք ձեր ինքնորոշման մասին, այստեղ ոչ մեն Ռուսաստանով։ Խնդրեմ, սա վերջը։ Սա էտ ամեն ինչի վերջը։ Հիմա այսօր ասած՝ բա դուք ինչ է կարել։ Եվ այո, Վարչապետը շատ ճիշտ է այստեղ շեշտում։ Բայց եթե այս ամենի ինչի մեջ այդ հարցը առաջանում է մի բառով կնկարագրենք երահտամորություն խոսքս շարքային հասարակացությունների վերաբերում չնայած որպես ընտրող քաղաքացիներ Արցախում նաև ձեզաբ վերաբերվում կներեք եթե ես երբեմն ինքս ինչ կարող եմ քննադատել ինչու՞ չեմ կարող ձեզալ քննադատել Եվ լավ կլինի, որ ամեն մեկս ինքնակենդանատական այդ բանը ունենանք մեր մեջ։ Սղալը ընդունելու բանը ունենանք։ Ձեր անունից ես իմիջ հարց է տալիս։ Պատասխան ունե՞ք։ Տպավորությունա ուզում թողնի։ Իհարկե, հերթական տպավորությունը չգիտես ինչ պլաններ ունեն երևի։ Ոնց որ 20-25-44 տարյայից առաջ ընդտածկում ու հետո ունեն պլաններ, հակահայկական ու հակապետական։ Մոնսոր պատկերացնում էր Վանեցյանը, որ Արցախը ամբողջովին պիտի մնար турկերին։ Հետո Սոնիկի մարզ ասում յած ողջուններ եւ այլն։ Արտուր Խաչատրյանը փայլում է, փայլում է ուղղակի։ Մարտը վերակացել, հարց է տալիս։ Ասում է ո ճանապարհների ապա շորժապակում, հայկական խաչմերուկը դեր ասած Ձեր ասած այդ խաղաղության բանը, ասած բաները էլի անում։ Բա ի՞նչ ա տալում ես, թվերը ասեք։ Ասենք, ես թվերից հերոմ մարդ։ Լսում եմ որ պես ուզում եմ տրամաբանեմ, ասեմ, աստորեն միշտ նախապես իմանում են ու մեզ նրանց թակուն են պահում։ Այսինքն միշտ իմանում են կարիֆուր ինչ կանցնի, ով ինչքան կմուծի ունի շքուկ բյուջե կգոյանա։ Կախվածալ լինելու է դա ամեն ինչ քառավարումից, եկեք դեռ ասնենք դրան։ Ես ինչքան հիշում եմ, դուք այդ ամեն ինչին դեմ եք եղել միշտ։ Դաշնակները առ հասարակ դեմ են եղել միշտ։ Ճիշտ հակառակ, այն բոլշևիկ հանրապետականներով, բանով, կոճարյանի, շայկով։ Ի՞նչ է, գյոժովուր ջան, կարող ե՞ս Ինչ որបាន սխալ է մասում, է մտացենք, եք, ինչ եմ ասում, եկեք միասին մտածենք, տեսեք։ Ո՞մ են սովորածել։ Ուզում եմ հասկանամ, ո՞մ են այքին զեն սովորածել, թե համա հայկական բնույթա կրել։ Որ մենք փոքրենք, քիչենք, թույլենք, շրջապատված ենք ճշնամիներով, յելք ցունենք դեպիծով։ Ոչ մեկին պիտանի չենք դրա համար, նավթ չունենք, գազ չունենք դրա համար էլ ո՞ւր պիտի ապրենք։ Սա ճամ սա մե այն ինձ է սովորացել։ Խնդրում եմ կոմենտների դաշտում կգրեք։ Որովհետեւ ես ինչքան մարդ հանդիպել եմ, ասել են որ ո՞չ, բոլորին էլ է դենսոթ։ Բա քիեն է սովորացել։ Որբեսի արթարացնեն իրենց թալանը։ Արդարացնեն իրենց ված կառավարումը, անգրագետ տգետ կառավարումը։ Որպեսզի ստեղծեն հասարակությունը այսպես այս այս բաների համար։ Բայց մեկ էլ մի օր parzvuma որ, որ չնած մի օր ինձ համար չի parzvum, վաղուց եմ ես ինձ համար parzել, փառք աստծո։ Բայց մեկ էլ մի օր parzvuma պետական մակարդակով։ Որ Հայաստանն առ հասարակ կարա աշխարի խաչմերուկ դառնա։ Այս փուճուր մոտ 30000 քառակուսի կիլոմետրանոց տարածքը կարա աշխարի համար հյուսիսի հարավի արևելքի արևմուտքի համար դառնա խաչմերուկ։ Բախի չէ գնացել այդ քայլերին։ Ինչո՞ւ չէ գնացել այդ քայլերին։ Ո՞վ ցի թողել հրահանգիչները։ Որովհետև դուք անկամ ինքներդ ձեր մասով որպես մարդ ազատ ու անկախ չեք եղել ուր մնաց թե ձեր մեջ կրեք ազատության ու անկախության մոդելը ու առաջարկեիք դա ժողովրդին ու պետությունը տանեիք այդ ճանապարով դուք ինքներդ ձեր շրջապատում անկամ անկախ չեք դուք չգիտեք դա ի՞նչ է դուք չգիտեք այ դրա համարա ձեր մոտ Այս այդ նույն սկսում ու միլիարդ հատ հարց առաջանում։ Ահա βέρեսի ի՞նչ են անում։ Էս ի՞նչ են անում։ Չէ՞ կարող հասկանալ, ախր, օրական բացատրենք էլ օրը 24 ժամով դուք չեք հասկանալու, որովհետև դուք տեսակով այդ պիսինը չեք, դուք չգիտեք դա ի՞նչ է։ Որովհետև դու գուցե կարթացել եք հայկնահապետը, գիտեք ովա, բայց չգիտեք Իրա արածի մեծությունը այն մեթը քաշեց Բելին սپانեց։ Այսքանով ձեր մոտ համանապակումը Հայկ Նահապետը ձեզ համար ընդամենը պատմությունա, թող շատերիդ մոտ է լեգենդ առասարակ։ Ես էս վերջերս եմ իմացել, որ շատերը դրա որպես լեգենդ են վերաբերվում։ Այսքան մարդ պատմության մեջից ուզում են էդ լջջեն հանեմ, էլի։ Չեք մտածում, ինչի մասիներ էդ կռիվը։ Այհենց Հայկ Նահապետի կռիվը հենց անկախության մասին է, որ հրահանգող չպիտի լինի։ Բիտի այս ժողովուրդը ինքնուրույն որոշի։ Գնա Բաբելոնի կարոսման մասնակցի, թե չգնա։ Այդուք Սասունցի Դավիթ էպոսը կարդացել եք, Սասնա ծռերի էպոսը։ Ու չեք հասկացել Սասունցի Դավիթի կռիվն ինչի մասին է եղել։ Դուք ողքեվորվել եք պատմությունով, որ եկել էր որเพսի Մի բան հարկերը հավաք հա, էին հա, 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 հետո Սասուն Դավիթը բանարեց։ Դեմ կանգնեց այդ ամենին մի խոսքով։ Կը բաթերած։ Դուք սա եք հասկացել։ Դուք չեք հասկացել, որ դա անկախության մասին է եղել։ Դուք ոչինչ չեք հասկացել։ Ձեր մի բանը գողացել եք։ Մյուսների սրբագույն աշխատանքը, նվիրվացությունը հայրենիքի հանդեպ գողացել ու դարձրել եք դες կուսակցական պայթյուն իբր։ Ֆեյք պայթյուն։ Նստած ասում է Արթուր Խաչատրյանը, Վարդուցը ասենք បարուն Խաչատրյան։ Երբևէ ես ոնց հասկանում եմ դուք շատ եք հետևում Ալիևին ու առ հասարակ բան՝ ադրբեջանական քաղաքական գործունեությանը։ Երբևէ իդենց մեջլիսում տեսել եք որ մի հատ պատգամավոր Ալիևին հարց տա ասի լսի ապեր այա թողը զավթած բան Փաշունյան էն օրը սենց բաներ ասում բա դու քիչ պատասխանեցիր բա ፓստորեն դու մեզ խափում ես տեսել է սենց բան տեսել եք Սաղորը նստած նայումեք ու Ալիևին էք ցիտում մեր ազգային ժողովում, իմ ազգային ժողովում։ Նստելես, վարչապետին ասած Ալիևը այն օրը סենց բան էր ասում։ Մնում էր Փաշեանն էլ դրնի Ալիևին մեկնա բանի այդտեղ։ Խաղաղության պարտադրելու հետ կապված։ Խաղաղությունը մենք ենք պարտադրում հիմա։ Դրա համար է ընտեղից ヴォռնոցներ լծվում։ Ովայ Ֆրանսիայից կան այս զանգը տվեց։ Ովայ Հնդկաստանից է զանգ։ Այս սրանք են ապարտադրելու մեխանիզմերն են։ Որ հասկանա, որ մենք պատրաստ ենք ցանկացած ձևով հարցը լուծելու, բայց պիտի գնա խաղաղության ճանապարով, սաղ։ Այսինքն սրա մասին է, ոչ թե ձեզ Դաշնակից Ռուսաստանի օվ մինչեվ այսօր 400 միլիոնից զանգը չկծի տվել։ Այնօրնեն մենք կնստած ռุกզակի հետ էր խոսում։ խաղցուն են մուրում դուք եք մուրացկանը այնքան եք մուրացկանություն արել պետություն չի մնացել տակը ճանապարները ինչքան եկամուտ եմ դու հələ սարկիճ ինչի ճանապար սարկաց չեք եղել 20 տարուց ավել քանի ճանապարի փող եք լափել ձեր քաղաքական թիմով մյաթ տեսանյութ էր տարածվում։ Բյуреկվանից գժվանք այի մարդ։ Գժվանք, մի հատ լավ բան, պետական ամեդ, պետականակ կառույց նպատակ կամ ցանկություն հայտնես, այդքան դիտող չի լինի։ Չի լինի այդքան դիտող։ Մի հատ հիմար քարակցել փոսը, 1000 հելոկով չենք կարողանում հանել ոչ թե որ այդ հիմարն է գցել այլ որ ստեղել ուրիշ հիմարներ մի տրվել դրան ու տարածում են վայ հասեք բարգեք տեսեք ինչա կատարվում նայեք մի հատ ադ ադրբեջանցի հա տեսանյութ հա կոմիտասում իբր իբր ինքը կոմիտասում է ու նկարում է իրանց բակը Եթե սովորական քաղաքացին առաջ չհասկանա ու իսկապես ու իրամոթ հարցեր առաջան, սա կլինի ընդունելի ինձ համար։ Բայց երբ որ սա տարածում են կայքեր, որոնք որ պիտի որ մասնագիտությունը, ինչ որ կերպ կապ ունենա մոնտաժի, նկարելու, նկարա արնելու, գիտեմ ինչի հետ, գոնե կապ պիտի ունենա կա ու չի զգում, որ ցայնը տակից ա դրած նկարահանում առանձին առը զայն առանձինա դրած ու առած նայելու տարած ու այս մեկ էի շամ հասկանում քիք տարածում հարց եմ տալիս ում ջրաղացին եիկ ջուր լստում ու խի ինչու չէ խի խի արա վերջում ինչ ծարծու վես խնդրեմ առածի առնա հրա պաշտոնական հրա հարակում։ Նա եթե մարտի կան կարծում են իրանքացից շատ գիտեն այդ մասով, խնդրեմ, ձեզ նույնպես հարավիրում եմ եր տաղավար։ Ադրբեջանի ֆորցագիտական շրջանակներում որպես ռազմական ֆորցագետ եւ հայագետ ներկայացող հայտնի եւ լուրջ մասնագետ Թելման Գասիմովի դեկտեմբերի 5-ին տարածած տեսակլության վերաբերյալ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը հայտնում է, որ Թելման Գասիմովը նշված տեսակլությունը ստացել է դերևս 2017 թվականի նոեմբերին եր քաղաքացի ԱԿ-ից, ով տեսագրել է Շենկը, որտեղ ծնվել եւ մեծացել է Թ. Գասիմովը։ Եվ ուղարկել նրան, սակայն Գասիմովը 6 տարի անց այդ տեսանյութի մոնտաժման եղանակով, տեսակրությանն ավելացնելով իր ձայնը, այժանագեն քարոշցությամբ փորձում է, է հայ հասարակության մեջ տարածել խոշապան դրամատություններ եւ դրանով իր քշիրը բարձրացնել ադրբեջանական լսարանում։ Եվ մեր անարակները, վերբալ մարմնավաճառները Գասիմովին օգնել են այդ հարցում։ 2017 թվականին տարածողներ Իմիջ այլոց ասեմ, այդ ժամանակները ես հիշում եմ մի հայ տղակ էր Ռուսաստան ռուսական ռուսաստանի դաշնությունից ռուսական անձնագրով ու կիսա հայերինքը եթե չեմ սխալվում, Կիովաբադից աղոտ եմ հիշում, որովհետեւ վաղուցվա այս օրը միամիտի հիշել էլի Գնացել էր Կիրովաբաթ, որպես ռուս ներկայացել էր, մտել էր, բան, Ադրբեջան գնացել էր Կիրովաբաթ ու նկարում էր իր ցանողների տունը, Բաքը եւ այլն։ Սա ինքը գնացել նկարել էր։ Այստեղ ոչ մի աղմուկ չի եղել։ Բաժարձակ ոչ մի աղմուկ ադրբեջանական կողմից չեկավ։ Հայաստան տարածեին իրտնելս Հովանար։ Ոչ մեկին, որովհետեւ դա պետ չէր։ Հիմի 17 թվականին մեկ է եկել, նկարել է։ Հա, էսի ասելա թե գաղտնիկ չի, չէ՞ որ Երևանում էլ Ադրբեջանցիներ ապրել են։ Իս ես Բանգլադեշցի եմ, ինքս ողքի արևալ Ադրբեջանցի եղել։ Բանգլադեշն էլ ամենաթար նորթ աղերից մեկն է այս ժամանակ եղել։ Նկարելա, դեմ կարոտելա, իրա ցաննա դավայլնա։ Աշոտյանը ո՞նց է Բաքուն կարոտում։ Նկարելա։ Հասել է դա իր զայննա դրել։ Ես հիմա այստեղ եմ, բան։ Ու զգացվում է որ փողոցի շում չկա, ոչ մի բան չկա, կադրա գնում ու իր զեննա։ Ու առհեստականությունն էլ է զգում, էլի։ ես մասնագիտորեն ասեմ։ Ուրեմն շատ լավ էր որ մեր ընկերներից մեկը, հետախույզ ընկերներից մեկը՝ իմիջայլոց լուսանկարներ տեղադրած։ Ուսած նույն լուսանկարները հիմա ու նախ կինում 5 6 7 տարի առաջ ըստեղ վերանորոգացում կաշ... ասենք երկու օրում հնարավոր չի չէ բալկոն վերանորոգել գարաժների գույները ներկել այնտեղ միած ցայտ աղբյուր կար հանել չգիտեմ ու խոսքով հնարավոր չի երկու օրում եթե տրամադրված դա չես անում այդ ծախս չէստ այստեղ հետը հիմա ու նախ կինում ապա ծույցը աճեցակ ապացույցը աշկացակում ինչի էիք վերցել առաշ ճշտելու տարածում դուրներդ գալիս ա որը ժողովուրդը մի հատ վերաթռնում տեղից էս են էս են սրանք ու այսօր մարդիկ ասում են բա ինչ հան, դուք եք որոշողը որ հերոստատեսությունը նայեք որ կայքի նյութերին հետևեք ի՞նչ միջոցներով ձեր կարծիքը կազմեք իրականության մասին մետր վեց ստերին որովհետեւ ձեր կարծ կազմած կարծիկը նույնպես սուտը չդառնա։ Դա ինձ որովհետեւ հայ մարդ ու հայաստանի հարաբերության քաղաքացի ձեր չի տալիս։ Այդա ձեռ է տալիս 5-րդ Շարոսյան ներկայացուցիչներին, որոնց էսել 4-րդ, 100-րդ, 1000-րդ անգամ ապածուցում են, որ սուտ ու սխալեր։ Եթերում ազատ չբուններ կհանդիպենք։